sen birlikte fırsatla karar alırsan görürsünüz. Amerikan birerken modelisin. Amerika'nın en başta... Bir hamar bir dinoritsin çelüğüne de akır. Bu şimdiki hamar Hayastan'ın ve Zorunca birerken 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 şey. Bozuluşu da bile Tepkim ne olsun nasıl sen bağıt verin. Gidakam dinki böyle bizimle var. Hoş bir var bir araç arkadaşım. Hayır, şüşmen kalıp bir sürü yüker. Orta rubrikatlar dediği dinli diye tatlı oraya hiç kanayım. Bir sen vakit yok araç arkadaşım için mesaf kureyo, hastayo, nakada çeyo, araç arkadaşlar hengi. Şimdi sen gidakam, ha, gidakam, arçın ki yorulun yani, dalı çantın. Եվ դա մեծ ունեմ այսպես ընդորդումով ընդունվել է և իրենք են փորձում են ինչ-որ մի բան անել այս ուղղությամբ։ Հասկանում եմ մի բան է, որ ռուս մի բան հեշտ չի կատարվում։ Համենայնպես ես կարող եմ վստահաբար ասել, որ ոչ միայն Արտեմ Ասատրյանի նախարարի, այլ նաև իրեն աշխատակազմի, այլ նաև մեկ այլ պաշտոնյաների մոտ, սա բավական այսպես լավ ընդունելություն է։ Ես հասկանում եմ, որ առանձնությունը արդյոք այդ համդավարությունը վերացի գործերի, դա Աստված որ վերացի գործերի, ասելով այդ մասին, որը վերաբերվում է մթնոլորտին, այսպես ասացավ, նախաճապատով կորուստով իշտերի, անարխարության և այդ... Ուզեմ հասկանալ ձեր ուսումնասիրության մեջ դրանք հաշվի առել եք և ներկայացրել եք սոտ... Ուզում ասել ձեզ։ Դրան մեր ուսումնասիրությունը հատկապես նշել է երեք ուղղություն, որոնցից մեկը հումանիտար տեխնոլոգիաներն են, որը վերաբերում են ինձ ձեր հարցին, և մենք նշում ենք, որ այդ կապ ժամանակաընթացքում մենք կարևորացել ենք ուսումնասիրել միայն այն խնդիրները, որոնք կապված են հյուրտականացված տեխնոլոգիաների հետ։ Ուրեմն կան տեսական տեխնոլոգիաներ, որոնք վերին վերաբերվում են, և կա հումանիտար, որը վերաբերվում է այդ ամբողջ համակարգը, որը դուք նշում եք, այո, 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 դուք ճիշտ եք, դա մեծագույն դերակատարում ունի, բայց նույնպես մասնագիտորեն արտահայտվածի ցուցիչներով։ Այ ասում են, ասում դուք ասում եք մեկին դա շատ է, ուրեմն ասում եք, ոչ, իսկ որտեղ է դա երևում։ Այ մենք փորձել ենք ամեն մեկը պետք է իր աշխատանքը կատարի, մենք պետազոտում ենք, մենք կարող ենք ուստալ ինչպես այդ ոչ լավ արտահայտումները մեր սոցիալական, տնտեսական, մտավոր կյանքում արտահայտումները։ Եվ գիտեք մի բան էլ ասեմ, այսպես ոնց որ ասած գրավիչ։ Այն հասարակություններում, որտեղ բաց է մտավոր մակարդակը, այնտեղ որպես կանոն ցածր է նաև կոռուպցիոն ռիսկերը և այլ հնարավորությունը ինչու։ Այդ մեծագույն հարգանքում են ցանկացած մասնագիտության նկատմամբ։ Բայց եվ այնպես կարծում եմ և գիտեմ դարեր, բարեկամները հարավարժել են, որ այն հիմնարկները, որոնք նույն օրինակ